Կարմիր խաչի միջազգային կոմիտեն շարունակում է աջակցել ադրբեջանցի կեղծբնապահպանների կողմից Բերձորի միջանցքի արգելափակման հետևանքով կիսված ընտանիքների միավորմանը։ Գորիսից Անահիտ Աղաբեկյանը դեկտեմբերի 12-ին է հյուրընկալվել դստերը։ Երեխաներից երկուսը 44 օր սպասում են մոր վերադարձին։ Երկուսը մենակ էին Գորիսում մնում, երկուսը մեզ հետ, ամեն օր երեխաներս լացում էին, որ հետ գնանք Հայաստան։ Մոր հետ հանդիպմանը նաև Նաիրա Զախարյանի երեք թոռներն են սպասում։ Հայաստանի Հանրապետությունից մի քանի օրով Ստեփանակերտ էին եկել դեկտեմբերի 10-ին, տատիկի մոտ մնացել 46 օր։ Կարմիր խաչի միջազգային կոմիտե դիմել էին մոտ 15 օր առաջ։ Ասանում ենք զանգը կտլան, հետո մի անգամ մեր հարցը զանգել է, ասել է, իրանք զանգ են տալու, երեք զանգեցին, ասել ժամը 8-ին պատրաստին ենք։ Այսօր ժամը 8-ին Հանրապետական բժշկական կենտրոնի բակից 11 քաղաքացի Արցախից Հայաստանի Հանրապետություն է տեղափոխվել Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ։ Նման իրավիճակում հայտնված ընտանիքներից օրեր առաջ Կարմիր խաչը Ստեփանակերտից Գորիսեր տեղափոխել 4 հակառակ ուղղությամբ 1 քաղաքացու։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Օռ լրատվական։